Ողջ ու ին, իմ շատ սիրելի կոլեգաներ, ինչպես ես խոստացել էի ցուցադրել մեր հագուստը Faberlic-ից, հիմա հերթով ցույց տամ, որպեսզի կարողանամ հնարավորինս պարզ ցույց տամ, տեսնեք թե որակը ինչպիսինն է։ Այս բոլորը պատվիրել եմ տղայիս համար։ Նայեք, սա ուրեմն մի րոպե։ Տրիկոտաժնի ջեմփլեր ստ լինիմ ռուկավմի դլյա մալչիկա, ես պատվիրել եմ 128 ռազմերը, ամեն ինչը 128 եմ պատվիրել, մի քիչ մեծոտա, բայց նորմալա, որովհետև ինքը շատ արագա մեծանում։ Ուրեմն աղջիկներ, որակը հիանալի է, որովհետև ես սրանից էլի պատվիրել էի, դրա համար վստահ պատվիրեցի եւս երկուսը։ Հիմա տեսեք, ես էսպես անեմ, մեջը պատկերացնեք, ինքը բարակ է, բայց միևնույն ժամանակ շատ տաք է։ Պատվիրել եմ նաև դրա կանաչ գույնը, պատվիրել եմ ահա այս զոլավոր բլուզները, սրանք լավ բարակ են, լավ բարակ են, հենց լավ գարնանային բլուզներ են։ Երեխեք, որակը, որ բացեցի, ձեռք տվեցի, չգիտեմ ոնց ներկայացնեմ, որ պատկերացնեք, այնքան փափուկ ու լավնա, լրիվ բամբակա, փափուկ լավը ընտիր։ Սա էլ պատվիրել եմ, ճիշտն ասած, քանի որ ես սիրում եմ այս գույնը սալատվի, պատվիրել եմ աղջիկների բաժնից, բայց տղայիս համար, իհարկե ոչ մի տարբերություն չկա։ Եվ աղջիկներ, սրանք էլ մեր սպարտիվկաների շալվարներն են, նայեք։ Մենք սրանցից բազմիցս ասել եմ, ամբողջ ընտանիքով հագնում ենք մի քանի հատ նույնիսկ, եւ քանի որ շատ սիրում եմ, թե իրա որակը ոչ քորքոտվում, բացարձակ, ոչ գույնն է թափվում, ես պատվիրեցի եւս երկուսը, քանի որ արդեն բալիկինս փոքրացել էր։ Ահա պատվիրել եմ մուկ կապույտը եւ այս հետաքրքիր գույնը, խաքի կանաչ, ասենց ասեմ։ Շատ-շատ լավն են, աղջիկներ ջան, ես շատ ափսոսում եմ, որ շատ արագ եմ փոքրանում հագուստները։ Եվ ստեղ պատվիրել եմ ահա աղջիկ բալիկի համար այս սառոչկան, բլուզկա դլյա ձևիչկի, ես այն պատվիրել եմ 104 ռազմերը, 4 տարեկանի համար նախատեսված, ուղղակի չեմ բացում, քանի որ նվեր եմ տալու, նվիրելու եմ, սա աղբորս աղջկա համար եմ վերցրել, եւ սա էլ չեմ բացում, աղջիկներ, չեմ ուզում բացեմ, հղիների համար նախատեսված շորիկա, սա էլ պատվիրել եմ եղբորս կնոջ համար, տեսեք ինչ հաճելի է, այստեղ պիտակի վրա գրված մամա։ Պատվիրել եմ 40-ից 42 ռազմերը, ինքը հենց նախատեսված է հղիների համար։ Եվ ուշադրություն, ուշադրություն, ես պատվիրեցի ահա այս շորիկից ինձ համար, երեխեք, նենց լավնա, շատ լավնա շորիկը, խոստանում եմ, երբ որ կհակնեմ, անպայման հակած կնկարվեմ, որ պատկերացնեք։ Պատվիրել եմ 44, եթե չեմ սխալվում, 44 ռազմերն եմ պատվիրել, իմ վրա ոնց որ կարված լինի, շատ սիրուն նստեց իմ վրա 44-ը, 46-ը հաստատ մեծ էր լինելու։ Այսպես աղջիկներ ջան, սա էլ մեր գնումները, իրոք խորհուրդ եմ տալիս օգտվել մեր հագուստեղենից, մեր կոշիկներից, մեր հագուստի որակը անկրկնելի է, անկրկնելի ուղակի, ես ունեմ բնավորության մի հատ գիծ, որ մեր բոլոր հագուստները լվանում եմ 60 աստիճանով, ու ոչ մի դեպքում դեռ Le Faberlic-ի հագուստներից ոչ մի հագուստ իր գույնը չի գցել, ոչ լոճվում են, ոչ կարերն են քանդվում, ոչ քոլքոտվում են, իրոք որակը անկրկնելի է, աղջիկներ ջան, մանավանդ մանկական հագուստի, մանկական բաժնի վրա ես կարելի ասել սիրահարված եմ, իսկ գնային առումով ասեմ, որ շատ
կարելի ասել նաև կան բաներ մատչելի, նույն գինն են իհարկե համեմատած մեր սովորական խանութների հետ, իսկ կան բաներ, որոնք ավելի մատչելի են։ Կոնկրետ այս բլուզները ես պատվիրել եմ ընդամենը 2000 դրամ էլ չի կազմել, պատկերացնում եք, ու սենց որակ։ Այս տաբատները պատվիրել եմ 5000 դրամով, ես խանութից գնել էի 5000-ով իմ երեխուն շալվար, երկու անգամ լվացի, կարերը քանդվեց, գույները գցեց, մի խոսքով անիմաստ է համեմատել է, նույնը նաև այս բլուզների մասին շատ-շատ լավն են։ Այնպես որ շուտով գարուն է, ես վստահ եմ բոլորը թարմացնելու եք ձեր զգեստապահարանները, և միանշանակ ես խորհուրդ եմ տալիս գնել այդ ամեն ինչը Faberlic-ից, եթե ուզում եք լավ որակ և գեղեցիկ, և ամենակարևորը չկրկնվող, որովհետև այս հագուստից միայն հագնելու եք դուք։ Ուրեմն միանշանակ գնումները կատարում ենք Faberlic-ից։